Հարգելի ազգային ժողովի նախագահություն, գործընկերներ, այս նիստին հետևող մեր սիրելի քաղաքացիներ, հայրենակիցներ, հենց սկզբից արձանագրեմ, որ ես Վահե Գրիգորյանի հետ ձեզանից շատերի պես չունեմ երկարամյա ընկերական հարաբերություններ, բայց մեզ միայն թվում է, թե մենք քննարկում ենք սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում Վահե Գրիգորյանի թեկնածությունը։ Իրականում այս քննարկումը շոշափում է խնդիրների շատ ավելի լայն ու խորը շրջանակ, քան զուտ սահմանադրական դատարանի դատավորի ընտրությունը։ Չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ մեր այսօրվա քննարկումից ու քվեարկությունից է կախված լինելու նաև Հայաստանում դատաիրավական համակարգի բարեփոխումների հետագա ընթացքն ու ճակատագիրը։ Միևնույն ժամանակ պետք է արձանագրել, որ դատական համակարգում ստեղծված այս իրավիճակը իշխող ուժի, մեկամյա անգործության և արխայինության հետևանք է։ Բայց դա այս պահին կարևոր չէ, և ես դրա մասին չեմ ուզում խոսել։ Այսօր այս ազգային ժողովի մեր բոլորի պարտականությունն է ավելի քան 20 տարի առաջ մեր երկրում բույն դրած քրեաօլիգարխիկ համակարգին սպասարկող դատական իշխանություն կոչված կամ կոչվող որջը վերադարձնել ժողովրդին և անել հնարավոր ամեն ինչ, որպեսի Հայաստանի դատական իշխանությունն անշրջելիորեն իր բոլոր դատական ակտերն ու որոշումները բխեցնի միայն ժողովրդի իշխանությունից և հրճակի բացառապես հանուն Հայաստանի Հանրապետության։ Եվ հենց այստեղ առաջարկում եմ վերացարկվել մեր այսօրվա օրակարգից, օրակարգի առարկայից և կենտրոնանալ մեր երկրում ստեղծված իրողությունների համատեքստին, որի պայմաններում մեզ է ներկայացվել Վահե Գրիգորյանի թեկնածությունը սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում։ Հայաստանը ներկայումս գտնվում է դատաիրավական համակարգի արմատական բարեփոխումների անհրաժեշտության առաջ։ Հայտարարվել է դատական իշխանությունը վեթինգի ճանապարհով զտելու կամ ատեստացիայի ենթարկելու և դատաիրավական համակարգը վիրահատական միջոցով առողջացնելու անհրաժեշտության մասին։ Հայտարարվել է այն բանից հետո, երբ առանձին վերցրած մեկ դատական գործով ի ցույց դրվեց Հայաստանի դատական համակարգի ճղճիմ և կախյալ վիճակը դատարանների ամենատարբեր ազդեցություններին տուրք տալու երևույթը։ Լինենք անկեղծ և իրերը կոչենք իրենց անուններով։ Հեղափոխությունից մեկ տարի անց մեր երկրի ինքնիշխանությունն ու պետականությունը նսեմացրած քրեաօլիգարխիկ համակարգի կնքահայրը ապացուցեց, որ իզորու է ազդել Հայաստանի դատարանների վրա և ստանալ իր համար ցանկալի որոշումներ։ Այդ մեղադրյալը շարունակում է դա ապացուցել նաև այսօր, դատարանում ցուցաբերելով ցինիզմի հասնող ինքնավստահություն, առնվազն տեսանելի մակարդակում բարոյական և հոգեբանական ճնշում գործադրելով դատարանի վրա։ Եվ ահա հենց այս պայմաններում մենք ընտրում ենք սահմանադրական դատարանի դատավոր, որն իր լիազորությունների սահմաններում կոչված է հակազդել դատական համակարգում Ռոբերտ Քոչարյանի կնքահայրությամբ հաստատված և Սերժ Սարգսյանի կողմից խորացված անարխիայի տարածմանը։ Հարգելի գործընկերներ, այս քվեարկությունն ինձ համար երկրում ստեղծված ընդհանուր համատեքստից բխող քայլ է, և ուրեմն այս քննարկումն ու քվեարկությունը ոչ թե իրավական, այլ քաղաքական, ամբողջությամբ քաղաքական ակտ է։ Հետևաբար մեր դրդապատճառներն ու եզրահանգումները նույնպես պետք է ունենան քաղաքական բովանդակություն և հիմնավորում։ Մինչև վերջ անկեղծ լինեմ, այս հարցն ինձ համար իմ արժանապատվության, իմ քաղաքական հավատամքին ու ինքնությանը վերաբերող հարց է։ Ես ուրախ եմ, որ այս դահլիճում բացի Վահե Գրիգորյանից ձեր մեջ
կարծես չկա մեկը, ով սեփական մաշկի վրա է զգացել ու ապրել այդ տարիների սարսուրը Հայաստանի ազատազրկման վայրերում։ Բայց ես անկախ իմ կամքից այստեղ ինչ որ իմաստով ներկայացնում եմ այն տասնյակ հարյուրավոր հազարավորներին, իմ հայրենակիցներին, ովքեր մարդատյաց դատավորների ապօրինի որոշումների հետևանքը կյանքով, առողջությամբ են վճարել։ Շատերն էլ ուղղակի դրանից խուսափելու համար արտագաղթել են մեր երկրից։ Իդեպ օրերս ձեր մարսպետներից մեկը այդ իշխանության անկյունաքարերից մեկին աղուհացով էր դիմավորում, իսկ փոխվարչապետը ինչ-որ տոնախմբություն էր նրա հետ իրականացնում կամ մասնակցում այդ տոնախմբությանը։ Սա իմիջայլոց։ Հարգելի գործընկերներ, հասկանալու համար այսօրվա այս քվեարկության ամբողջ պատկերը, նկարը, պատճառները, պետք է տեղափոխվել 2013 թվականի սեպտեմբերի 4, երբ նախորդող շրջադարձային հայտնի գիշերից հետո մարդակերների իշխանությունը որոշեց ամեն գնով իր իշխանությունը երկարաձգող օրակարգ պարտադրել բոլորիս։ Սերժ Սարգսյանն այդ օրը ազդարարեց սահմանադրական փոփոխությունների մասին։ Եթե մեզանից ոմանց թվում է, որ այդ իշխանությունն իսպար հեռացել է, մենք չարաչար մոլորության մեջ ենք և սխալվում ենք։ Այսօրվա ընտրությունը ընդամենը հնարավորություն է թույլ չտալու, որ այդ իշխանության պարագլուխներն ու նրանց նորելուկ արբանյակները վերադարձի շանս կամ հույս ունենան։ Հեղափոխությանը հաջորդած ավելի քան մեկ տարվա ընթացքում մենք պարբերաբար գրեթե անընդհատ ականատես ենք դառնում հին ու նոր Հայաստանների բախմանը։ Հարգելիներ, երեկվա և այսօրվա միջև ես ընտրում եմ վաղը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։